As you know, in 2020, Azerbaijan, assisted by Turkey, resumed its attempted conquest of Artsakh. Ինչպես գիտեք 2020 թվականին Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ վերսկսեց Արցախը գրավելու իր փորձը։ Schools and hospitals were bombed, religious sites destroyed. Ռմբակոծվել են դպրոցներ եւ հիվանդանոցներ, ոչնչացվել կրոնական վայրեր։ Armenian hostages were tortured, killed, and their corpses violated. Հայ պատաններն ու գերիները խոշտանգումների են ենթարկվել, սպանվել եւ նրանց դիակները անարժանաբար ոտնահարվել։ Dozens of Armenian military and civilian personnel remain in Azerbaijani custody. Տասնյակ հայ զինվորականներ եւ քաղաքացիական անձիկ շարունակում են մնալ Ադրբեջանում կալանքի տակ։ Against the terms of a carefully written ceasefire agreement. Իր խախտելով մանրամասնորեն խնամքով գրված հրադադարի համաձայնագրի պայմաններին։ While Azeri military forces have now advanced into the sovereign territories of the Republic of Armenia itself. Մինչդեռ ադրբեջանական զինուժը առաջ է շարժվել դեպի Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքներ։ Earlier this week, I and my colleagues visited Tech community in Sunik province. Այս շաբաթվա սկզբին ես եւ իմ գործընկերները այցելեցինք Սյունիքի մարզի Տեղ համայնք։ We met the Armenian soldiers on the front line. Մենք հանդիպեցինք հայ զինվորների, որոնք եղել էին առաջնագծում։ And saw with our own eyes where Azerbaijani forces have encroached into your Armenian land. Եվ իմ աչքերով իսկ տեսա այն վայրերը, որտեղ ադրբեջանական ուժերը ներխուժել են ձեր հայկական հողերը։ The local mayor told us, Տեղի քաղաքապետն ասաց ինձ, and I quote his words, եւ իր խոսքերն եմ մեջբերում. 3 out of 7 villages in Tech were attacked last year. Տեղի 7 գյուղերից 3-ը հարձակման են ենթարկվել անցյալ տարի։ We have lost 125 hectares of agricultural land. Մենք գործել ենք 125 հեկտար գյուղատնտեսական հողատարածք։ In addition to pastoral land, Ի հավելում են բարելահողերի, արոտավայրերի։ our people live in fear every day. Մեր ժողովուրդն ամեն օր ապրում է վախի մեջ։ That is the end of the quotation from the mayor. Դա էր մեջբերումը քաղաքապետի խոսքից։ But we also travelled to the hills above the Latin corridor. Մենք նաև ճամփորդեցինք Լաչինի միջանցքի վերևի բլուրներն ու լեռները։ We saw the convoy of 20 trucks prevented from delivering life-saving supplies to Artsakh. Մենք տեսանք այն բազմաթիվ բեռնատարների շարասյունը, որոնք հնարավորություն չունեին, որոնց թույլ չէին տալիս մուտք գործել Արցախ կենսական պարագաներով լի։ We saw the Azerbaijani military checkpoint, which illegally prevents humanitarian cargo from travelling along the mountain pass. Մենք տեսանք ադրբեջանական ռազմական անցակետը, որն ապօրինաբար թույլ չի տալիս մարդասիրական բեռների տեղափոխումը միջանցքով։ I've heard reports of inside Artsakh that beside the blockade, residents are fainting in the streets from hunger. Artsakhից տեղեկություններ եմ լսել, որ շրջափակման պատճառով բնակիչներից շատերը անգամ ուշաթափվում են սովից, փողոցներում իսկ։ This is not in there, but I've also seen a photograph of one of the civilians who has died from starvation. Ես անձամբ ինքս անգամ լուսանկար եմ տեսել մի քաղաքացու, որը մահացել է սովից։ Back into text. An estimated 90% of pregnant women have anemia. Հղի կանանց մոտ 90%-ը ունի անեմիա։ Miscarriages have increased due to high levels of stress. Վիժումների մակարդակը սաստիկ բարձրացել են ստրեսի բարձր մակարդակի պատճառով։ And a lack of access to vital medication. Եվ կենսական դեղամիջոցների հասանելիության բացակայության պատճառով։ Patients with chronic diseases and disabilities are especially at risk. Հատկապես վտանգի տակ են քրոնիկ հիվանդություններ ու հաշմանդամություն ունեցող անձիկ։ So too are the elderly. Ինչպես նաև մեծերը, ծերերը, տարեցները։ Vardan Tadevosyan, the founder and director of the rehabilitation center in Stepanakert, which they kindly called in my name, Lady Cox Rehabilitation Center. Vardan Tadevosyan, Stepanakert-ի Lady Cox-ի վերականգնողական կենտրոնի հիմնադիրն ու տնօրենը, այդ կենտրոնը համեստաբար իմ անունով են դրել։ Told me on Wednesday when I spoke with him just 2 days ago. Երկու օր առաջ չորեքշաբթի հենց ինձ ասաց հետևյալը։ I quote his words. Մեջբերում. Food supplies are running out. Սննդի պաշարները վերջանում են. Even with red coupons, getting bread is not guaranteed. Նույնիսկ հացի կտրոններով հաց ստանալը այլևս երաշխավորված չէ.
The cost of one egg is now 800 dirham. Մեկ ձվի արժեքը հիմա 800 դրամ է։ We are tired of living in such conditions. Մենք հոգնել ենք նման պայմաններում ապրելուց։ We are mentally sick. Մենք հոգեկան հիվանդ ենք դարձել։ We feel like we are in a prison Զգում ենք, կարծես բանտում լինենք, without knowing how long we're going to have to stay. չիմանալով, թե որքան ժամանակ պետք է մնանք այստեղ։ That's the end of Barton's quote, but I now quote from a young refugee who told me yesterday Դա Վարդանի մեջբերման ավարտներ, իսկ այժմ մի երիտասարդ փախստականից երեկացած մեջբերում and I quote the refugee's words. եւ իր խոսքերը։ My relatives are starving and fighting for their lives. Հարազատներս սովամահ են ու պայքարում են իրենց կյանքի համար։ Every day I see pictures of my grandmother queuing for bread, and every day she walks home with nothing. Ամեն օր տեսնում եմ տատիկիս հացի հերթագրված նկարները, հացի հերթ կանգնած, եւ ամեն օր նա այդ հերթից վերադառնում է տուն առանց որևէ բան ունենալու ձեռքին։ My brother has many allergies and my sister is diabetic, but they cannot get medicine. Եղբայրս ալերգիկ է, ալերգիա ունի, իսկ քույրս շաքարային դիաբետով հիվանդ է, բայց դեղորայք չեն կարողանում ձեռք բերել։ It breaks my heart into pieces. Սիրտս կտոր է լինում։ All I want is for the blockade to be lifted so we can be together. Միակ բանը, որ ուզում եմ, այս արգելափակումը ավարտվի, շրջափակումը վերջանա, որ մենք կարողանանք միասին լինել։ I and my colleagues could give you many quotations like that. Ես եւ իմ գործընկերները կարող ենք ձեզ բազմաթիվ այդպիսի մեջբերումներ տալ։ The indigenous Armenian Christian population of Artsakh now face the increasing possibility of ethnic and religious cleansing from their historic lands. Արցախի բնիկ հայ քրիստոնյա բնակչությունը կանգնած է իր պատմական հողերից, էթնիկ եւ կրոնական զտումների աճող հավանականության առջեւ։ And yet not one nation has responded to the requests, the pleas from the Armenian people. Եվ դեռ ոչ մեկ ազգ չի արձագանքել հայ ժողովրդի աղաղակներին։ Not the United Nations, not the OSCE, not the United States, its NATO alliance, not Russia, and its DSD alliance. Ոչ ՄԱԿ-ը, ոչ ԵՀԿ-ն, ոչ ԱՄՆ-ն, ոչ էլ ՆԱՏՕ-ն, ոչ Ռուսաստանը եւ ոչ էլ Հապկի դաշինքը։ Not one nation has resisted Baku's territorial claims over Stepanakert. Ոչ մի ժողովուրդ չի դիմադրել Ստեփանակերտի նկատմամբ Բաքվի տարածքային հավակնություններին։ The question therefore arises, who among the international community would resist Baku's territorial claims over Yerevan? Հետևաբար հարց է առաջանում միջազգային հանրությունից ով դեպ կկանգնի, եթե Բաքուն տարածքային հավակնություններ ունենա Երևանի հանդեպ, or Lake Sevan or Zangezur? Սևանա լճի կամ Զանգեզուրի նկատմամբ։ Azerbaijan's political leadership has made no secret of their objectives to their strategic objective to seize your homeland. Ադրբեջանի քաղաքական ղեկավարությունը չի թաքցրել իր ռազմավարական նպատակը, դա է գրավել ձեր հայրենիքը։ If Artsakh falls, is there a risk that Armenia will follow? Եթե Արցախը ընկնի, վտանգ կա, որ Հայաստանը եւս այդպիսին կլինի։ At this critical hour of your vulnerability, at a time when democracy is in retreat globally, I and very many others, Խոցելի այս վճռորոշ պահին, երբ ժողովրդավարությունը գլոբալ մակարդակով նահանջ է ապրում, ես եւ շատ ուրիշներ, I and very many others are deeply saddened by the actions of international powers who continue to apply pressure on the Republic of Armenia to accept Azerbaijan's sovereignty over Artsakh. Ես եւ շատ ուրիշներ խորապես վշտացած ենք միջազգային գերտերությունների գործողություններից, որոնք շարունակում են ճնշում գործադրել Հայաստանի Հանրապետության վրա, ընդունելու Ադրբեջանի ինքնաշխանությունը Արցախի նկատմամբ։ In return for a so-called peace treaty and a trade agreement, the people of Artsakh, who have already endured so much suffering, would be expected to surrender their international legal right to self-determination. Ստանալու խաղաղության պայմանագիր եւ կնքելու առևտրային համաձայնագիրը սրա դիմաց Արցախի ժողովրդից ակնկալվում է, որոնք արդեն կրել են այսքան տառապանք, ակնկալվում է, որ հրաժարվեն ինքնորոշման միջազգային իրավաչափ իրենց իրավունքից։
and over 120,000 indigenous Armenians would become citizens of an anti-Armenian authoritarian state. Եվ ավելի քան 120,000 բնիկ հայեր այսպիսով կդառնան հակահայկական ավտորիտար պետության քաղաքացիներ։